դժվարությունների ենք հանդիպում, ցանկացած հաղթանակ այսպես հեշտ չի տրվի, տանջվում ենք, քրտնաջան, այդ քրտնաջան տանջանքի շնորհիվ մեր աշխատանքի գնահատականը մենք ստացել ենք այսօր։ Քանի որ ես վերջի մասնակիցն էի ու հաղթանակով ավարտեցի ելույթս, ես էլ նույնպես որոշեցի, որ ինչ-որ չափով մեր հայ ազգին ուրախացնեմ և միացա իմ ընկերների հաղթանակին և նվիրեցի մեր հայ ժողովրդին։ Իմ առջև դրված է, որպեսզի կիլոգրամները շատացնեմ, որ կարողանամ պայքարել և անձնական քաշս բարձրացնեմ։ Իմ մրցակիցները 100-ից ավել են կշռում, իսկ ես 87 կիլոգրամ եմ կշռում։ Դե 20 կիլոգրամ եթե ավելացնեին, բնականաբար այնտեղ ծանրաձողն էլ ավելի հեշտ բարձրանա։ Համ կիլոգրամներով, համ թեթև։ Մարզումների ընթացքում, հավաքների ժամանակ բուծելնիկը դնում էի, 2 ժամը մեկ արթնանում էի, հաց էի ուտում, որ քաշս բարձրանար, օգուտ չկար։ Չգիտեմ ինչու չի ստացվում, խորհուրդ եմ ուզում հարցնեմ ձեզանից նույնպես, ինչպես բարձրացնեմ։ Կյանքի գնով էլ պետք է կարողանանք մեր հայ ազգի դրոշը գոնե ծածանենք նորից օլիմպիական խաղերում։